Ես օրինապահ քաղաքացի եմ։ Եղել եմ օրինակելի ուսանող։ Գերազանց ավարտել եմ համալսարանը։ Երկար տարիներ եղել եմ աշխատանքի առաջամարտիկ։ Մասնակցել եմ հայրենական պատերազմին։ Չնայած տարիքիս, հիմա էլ շարունակում եմ մնալ ակտիվ քաղաքացի։ Պարտաճանաչ մասնակցում եմ ընտրություններին։ Թոշակ եմ ստանում, վերջերս էլ դարձել եմ նոր կուսակցության անդամ։ Միակ խնդիրն այն է, որ ես մահացել եմ 20 տարի առաջ։